Մայրաքաղաքի բազմաբնակարան բնակելի շենքերի հարթ և թեկտանիքների նորոգման ծրագիրը ֆիզիկապես մաշված ու իրենց նպատակին միայն մասամբ ծառայող ծածկերի պարագայում մեծ աջակցություն է բնակիչների համար, հատկապես որպես բաժնային սեփականություն շենքի կտուրի նորոգման կարիքները ըստ օրենքի պետք է հոգան հենց կառավարման մարմինները, համատիրությունները, սակայն հաշվի առնելով փաստը, որ խոսքը զգալի նյութական միջոցների մասին է, Երևանի քարամյա զարգացման ծրագրերի շրջանակում երևանցիներին որպես բարի կամքի դրսևորում արդեն տարիներ շարունակ օգնության ձեռք է մեկնում Երևանի քաղաքապետարանը։ Այդ պարագայում բնակիչները թերևս միայն հետևողի և անմիջական վերահսկողի գործառույթ են կատարում։ Կտուրների ծածկերի նորոգումն իրականացնում են նախապես էլեկտրոնային եղանակով կազմակերպված մրցույթներում հաղթած որակավորում ունեցող շինարարական կազմակերպությունները։ Ամեն տարի մենք բյուջեով նախատեսում ենք, իհարկե որպես հիմնախնդիր, որպես ավելի մեծ հիմնախնդիր, այստեղ շեշտադրումը հիմնականում ուղղված է թեկտանիկների ուղղությամբ կատարված աշխատանքներին, և պետք է ասեմ, որ 12 թվականից սկսված մեր քառամյա զարգացման ծրագրերը իր մեջ ունեցել են այդ խնդիրը և բնական է այդ ուղղությամբ աշխատանքները կատարվել են։ Մայրաքաղաքի հաշվեկշռում առկա խորհրդային տարիներին կառուցված 4873 բազմաբնակարան շենքերի հարթ և թեք տանիքների մասնակի և հիմնական նորոգման ծրագրի շրջանակում 2012-17 թվականների ընթացքում իրականացվել են 500,000 քառակուսի մետր հարթ տանիքների և ևս 288,000 քառակուսի մետր թեք տանիքների նորոգման աշխատանքներ։ Ցուցանիշներն իրոք տպավորիչ են։ Հատկանշենք, որ ծրագրում առաջնահերթության սկզբունքով նախ տեղ են գտնում այսպես ասած առավել խոցելի կամ խնդրահարույց շենքերը, որոնց ցանկը վերջնականապես ճշտվում է քաղաքապետարանի առանձնացված ստորաբաժանումների, վարչական շրջանների աշխատակազմերի տրամադրած տեղեկանքների հիման վրա։ Ամեն տարի բյուջեն կազմելու նախաշեմին այդ աշխատանքները կատարում են, հաշվի առնելով շենքերի բնակիչներից, կառավարման մարմիններից ստացված ուրեմն դիմումները, ահազանգերը, հաշվառումը իրականացվում է, բյուջեն կազմելուց առաջ մեկ անգամ ևս դա ակնադիտական տեսողական ձնության է ենթարկվում, և որոշում են այն ծավալները, որոնք որ պետք է իրականացվեն ուրեմն Երևանի բյուջեի միջոցների հաշվին, և այն ծավալները, որոնք մենք այդ տարի տվյալ տարում կանխորոշում են կառավարման մարմինների կողմից կատարված աշխատանքների մասով։ Սկզբունքը մեկն է, որ բազմաբնակարան շենքի տանիքը միանշանակ պետք է կաթոռ չունենա։ Բնականաբար ծրագիրն իր տրամաբանական շարունակությունն ունեցավ նաև 2018 թվականին, այս պահին կատարվել է նախատեսված ծավալի գրեթե կեսը, ծրագիրը նախատեսվում է ավարտել տարվա 3-րդ երամսյակում։ Այս տարի մենք նախատեսել ենք 90,500 քառակուսի մետր ուրեմն հարթ տանիքների ծավալային աշխատանքներ 880 բազմաբնակարան շենքերում, աշխատանքները ընթացքի մեջ են։ Իսկ թեք տանիքների մասով նախատեսված է շուրջ 40,000 քառակուսի մետր ծավալի աշխատանքներ մոտ 551 բազմաբնակարան շենքերում։ Ընդ որում թեք տանիքավոր շենքերից 10-ի ծածկերը ամբողջությամբ կփոխարինվեն նորերով։ Հարություն Խաչատրյանը նշում է, որ հատուկ ուշադրություն է դարձվում որակին, իսկ այդ գործում առաջին օղակը տեխնիկական հսկիչներն են, որոնք էլ իրենց հերթին ընտրվում են մրցույթներով։ Իհարկե նման ծավալների մեջ բացառիկ դեպքերում հնարավոր է նաև անորակ աշխատանք, փաստում է ոլորտի պատասխանատուն ու հավելում, որ այդ եզակի դեպքերը կարող են պայմանավորված լինել ինչպես տեխնիկական բնութագրով հաստատված չափորոշիչների խախտումով, շինանյութի ցածր կարգ, հաստություն և այլն, այնպես էլ շինարարի թերություններով, սակայն բոլոր դեպքերում վերահսկող մարմինները հայտնաբերած անբավարար աշխատանքի փաստով շինարարին պարտավորեցնում են սեփական միջոցների հաշվին վերացնել թերությունը։ Դարձյալ հազվադեպ, բայց եղել են նաև դեպքեր, որ շինարարի հետ պայմանագիրը խզվել է, իսկ տվյալ կազմակերպությունը հայտնվել է այսպես կոչված սև ցուցակում, ինչը նշանակում է, որ այդ ընկերությունն այլևս չի կարող մասնակցել հետագա մրցույթների։ Նշենք նաև, որ տանիքների նորոգման ծրագիրը մեկ այլ մուտքերի նորոգման ծրագրի անմիջական բաղկացուցիչն է, և այն շենքերում, որտեղ մուտքերը նորոգման կարիք ունեն, գործընթացք չի ստանա, մինչև չնորոգվի տանիքը, իհարկե եթե կա դրա անհրաժեշտությունը։ Եվ սա արդեն աշխատանքային սկզբունք է, որի արդյունքում նորոգման կարիք ունեցող բազմաբնակարան շենքերի մուտքերի ու տանիքների թիվը գնալով նվազում է։
ծովի մակերևույթից 900-1200 մետր բարձրության վրա գտնվող Երևանի կլիման, որը գիտական հիմնավորմամբ առանձնանում է իր անապատային, կիսաանապատային և չորտափաստանային գոտիներով, ունի բնակլիմայական մի շարք խնդիրներ։ Հենց այդ պատճառով մայրաքաղաքի համար կենսական նշանակություն ունի կանաչապատ տարածքների վերականգնումը, պահպանումն ու ընդլայնումը։ Մայրաքաղաքում կանաչապատման աշխատանքներն իրենց զգալի ծավալներով աչքի ընկան հատկապես վերջին 5-6 տարիներին։ Կանաչապատման մի շարք ուղղություններով մշակվեց ծրագրային հստակ քաղաքականություն, ինչը նպաստեց արձանագրել նոր ցուցանիշներ։ Այսօր ընդհանուր օգտագործման կանաչ տարածքների մակերեսը մայրաքաղաքում կազմում է 862 հեկտար։ Լուրջ աշխատանքներ են տարում քաղաքի կանաչապատման, ծաղկապատման, համաչափ զարգացման, համաչափ կանաչապատման ուղղությամբ։ Խորհրդային տարիներին ընդհանուր օգտագործման տարածքները 930 հեկտար էին, իսկ էներգետիկ ճգնաժամի տարիներին նվազեցին մոտ 4-500 հեկտար, 500 հեկտար էր կազմում։ Վերջին 4-5 տարիների ընթացքում կանաչ տարածքները ծավալը ավելացել է մոտավորապես 35-40 հեկտարով։ Որ կանաչապատում արվում է, դա ակնհայտ երևում է, և շատ կարևոր է նաև այս ջրային տարածքները, որ կլիման մեղմում են, առավել ևս այս ամառ մենք դա զգում ենք։ Աշխատանք իրոք արվում է, և բայց Երևանը դեռ շատ կանաչ զանգվածի կարիք ունի։ Բոլոր քաղաքապետների հետ, ում հետ ես աշխատել եմ, ինձ ամենա հեշտը եղել է շփվել Տարոն Մարգարյանի հետ, եթե ինչ-որ բան իրեն հնարավորության սահմաններում է եղել, ապա նույն օրինակ մեր առաջարկները միջազգային ասպարեզում ընդգրկել Երևանը էկոլոգիական տարբեր կայուն զարգացման ցանցերում, կլիմայի փոփոխության հետ կապված ցանցերում, նա միշտ առաջ է ընդունել է այդ առաջարկները։ Կանաչապատ տարածքների կյանքի առաջին նախապայմանը թերևս ոռոգման ջուրն է, և պատահական չէ, որ կանաչապատման նոր մշակույթ նախաձեռնած քաղաքապետ Տարոն Մարգարյանի կողմից առաջնահերթ դիտվեց ոռոգման ցանցերի կարգաբերումն ու նոր ցանցերի անցկացումը, ինչը կերաշխավոր էր աշխատանքների արդյունավետությունը։ Արդյունքում ներկայում գործող 472 կիլոմետր ոռոգման ցանցից 75 կիլոմետրը կառուցվել է 2013-2018 թվականների ընթացքում։ Վարչական շրջաններ կանաչապատման ձեռնարկություններ ընթացիկ ծախսերի հաշվին ավելացրել են ոռոգման ցանցերը ևս 10-15 կիլոմետր։ Ոռոգման նոր ցանցերի անցկացմանը զուգահեռ Երևանի քաղաքապետարանը ձեռնամուխ եղավ նաև առկա, սակայն չգործող ցանցերի վերանորոգմանն ու վերականգնմանը։ Բացի այդ, վերջին տարիներին Երևանը կարողացավ լուծել իր համար ևս մեկ կարևոր հարց՝ ստեղծվեցին ոռոգման ջրի այլընտրանքային աղբյուրներ։ Երևան քաղաք գտնվում է 4 կիսանապատային գոտում, և լուրջ խնդիր ունենք ոռոգման ջրի հետ կապված։ Մենք ոռոգման ջուրը ստանում ենք հիմնականում Սևանից, և դրա համար մենք մտածեցինք նաև ունենանք մեր սեփական ջրի աղբյուրները։ Վերջին 3 տարվա ընթացքում 8 հատ խորքային հորեր ենք ստեղծել, որոնց միջոցով մենք մոտավորապես ջրի 30% ապահովում ենք։ Վերջին տարիներին նաև 16 հատ նոր պոմպակայաններ ենք վերանորոգել և ստեղծել, որոնք նախկինում կամ չէին գործում, կամ չկային։ Դրանց միջոցով ևս 10% մենք կարողանում ենք ջուր վերցնել Հրազդանի կիրճից, Երևանյան լճից։ Կանաչապատման բոլոր ծրագրերի հիմքում մայրաքաղաքը ծառերով հարստացնելն է։ Հենց այդ նպատակով արդեն ավանդաբար յուրաքանչյուր տարի Երևանի քաղաքապետարանը հանդես է գալիս գարնանային և աշնանային համաքաղաքային ծառատունկերի կազմակերպման նախաձեռնությամբ։ Հենց այս նպատակի իրագործման համար քաղաքապետ Տարոն Մարգարյանի կողմից հստակ պահանջ դրվեց ծառատունկեր կազմակերպել բացառապես ոռոգելի տարածքներում։ Չկա Երևան քաղաքում մի տեղ, որտեղ կազմակերպենք ծառատունկ, ուտեղ ջուր չլինի։ Վերջին տարիներ այս 4-5-6 տարվա ընթացքում մոտավորապես 220,000 ծառ են տնվել Երևան քաղաքում։ Ընտրվում են հիմնականում այն ծառատեսակները, որոնք որ հարմարում են մեր բնակլիմայական պայմաններին՝ ակացիա, թեղի, կատալպա, հացենի, որոնց կպչողականությունը կազմել է մինչև 65-70%, իսկ
գնդաձև ակացիաների կպչողականություն մինչև 90%։ Կանաչապատման ծրագրերում առանձին բաղադրիչ էր մայրաքաղաքի անտարային գոտիների վերականգնումը։ Այդ նպատակով ծառատունկերի ընթացքում բազմաթիվ նոր տնկիներով համալրվեցին նաև քաղաքային ենթակայության գոտիները և ոչ միայն։ Սա մայրաքաղաքի մուտքերից մեկն է։ Զվարթնոց օդանավակայանից Երևան հասնող միակ հիմնական ճանապարհը մի քանի տարի առաջ և այսօր անհամեմատելի են։ Քարքարոտ լանջաձև այս հատվածը նոր կյանք ստացավ ու իր նշանակությանը համահունչ դարձավ կանաչապատման, ծառատունկերի և ամենօր շարունակվող խնամքի շնորհիվ։ Այն ժամանակ քարու քերա էր ըստեղ, ծառ չկար, բան չկար, խոտ չկար։ Հիմա շատ սիրուն տեղ ա եղել, միշտ ջրում ենք, լավ ենք նայում, էլի ոչ չչորանա։ Այսօր կանաչապատ ու ձևավորված են մայրաքաղաքի բոլոր մուտքերը։ Կարմիր բլուր հնավայրի հարակից այս տարածքում շուրջ մեկ տարի առաջ տնկված շիվերն արդեն ամրացել են, ծառեր դարձել, որոնց տերևները մեղմորեն օրորվում են քամու հետ։ Բարի ավանդույթը շարունակվեց նաև այս տարի։ Ծառատունկի նախաձեռնությանը սիրով միացան մայրաքաղաքի բնակիչները, հասարակական կազմակերպությունները, ուսանողական կառույցներն ու դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչները։ Մայրաքաղաքի կանաչապատ տարածքների ընդլայնման աշխատանքների ընթացքում ուշադրություն դարձվեց նաև դրանց ձևավորմանը։ Ծաղկային բազմաձև լուծումները տարվա ընթացքում իրենց գույներով հարստացնում են քաղաքային բնապատկերը։ Իսկ ամեն ինչ սկսվում է այստեղից, մայրաքաղաքային տնկարանից։ Հենց այստեղից են վարչական շրջաններ ուղարկվում կանաչապատման նպատակով ներկրված ու հետո աճեցված նաև տեղում աճեցվող բուսատեսակները։ Ծաղկային տարածքները 2005 թվականին կազմել են 2.5-18 հեկտար, իսկ այժմ անցնում է 7.5 հեկտարը։ Շատերն են ասում, որ քաղաքի վրա այդքան կարիք չկա գումար ծախսել ծաղկապատման առումով, ես համաձայն չեմ, որովհետև ի վերջո մայրաքաղաք է և պետք է օրինակ ծառայի։ Կանաչ տարածքների ընդլայնման ծրագրերում առանձնանում են քաղաքային ենթակայության երբեմնի կանաչապատ գոտիների բարեկարգման ու վերականգնման աշխատանքները։ Մեկը մյուսի հետևից բարեկարգվեցին ու մայրաքաղաքի բնակիչների տնօրինմանը հանձնվեցին այգիներն ու պուրակները։ Կանաչապատ նոր հանգստի գոտիների ստեղծման նախագծերն ընդգրկվեցին նաև քաղաքի զարգացման 2018 թվականի բնապահպանական ծրագրերում։ 2800-ամյա Երևանն իր հոբելյանի արդիվ բնակիչների տնօրինմանը կհանձնի ևս մի քանի նոր այգի։ Եթե մենք 7-8 տարի առաջ մեկ մարդին հասնող կանաչ տարածքների քանակը 4.5-18 քառակուսի մետր, հիմա հասնում ենք ուրախպես 8 քառակուսի մետր, բայց դա բավարար չի, դրանով չպետք է բավարարվենք։ Եվ մենք հիմա լուրջ աշխատանքներ ենք կատարում, ասում ենք ավելացնենք կանաչ տարածքները, բուֆերային գոտիները, այլ ընտրանքային կանաչապատում, ուղղաձիգ կանաչապատում։ Իմի բերելով կարող ենք փաստել, որ Երևանի քաղաքապետարանի կողմից վերջին 5-6 տարիներին կանաչապատման ուղղությամբ իրականացված հետևողական աշխատանքի շնորհիվ Երևանի գունապնակում սկալիորեն ավելացավ կանաչը, որի պահպանման նաև հետագա ընդլայնման հնարավորությունը Երևանի յուրաքանչյուր բնակչի պարտքն է, հանուն 2800-ամյա պատմությամբ սիրելի քաղաքի զարգացման։